այսօր օրինակ Փաշինյանը իմ համար շատ տխուր ու ցավալի, որպես մեր երկրի դեռ վարչապետ, վարքագիծ էր դրսևորում մի կնոջ հասցեին, ձեռքից քաշում էր։ Արդյոք մարդը, որ տեսնում է դա, իրեն ինչ-որ հավելյալ բան պետք է, որ գնան Փաշինյանի դեմ քվեարկի, իհարկե ոչ։ Իրեն հավելյալ բան պետք է, որ փոփոխության համար քվեարկի, իհարկե ոչ։ Մարդիկ տեսնում են, որ տարեց կնոջ հետ, ձեռքերով է խոսում, քաշում է, ափերից ելնում է, պատրաստ չես մարդը։ Չի դիմանում այս ծանրաբեռնվածությանը կամ ինչ-որ ուրիշ հարց կա, չի կարողանում կառավարի։ Եվ ինչ դուք տեսնում եք հեռուստատեսությամբ, դրանից 5 անգամ վատ էլ նա իր ենթակաների հետ է անում։ Ու չի կարող, սիրելի հայրենակիցներ, թող իմանան բոլորը, չի կարողանում կառավարի իրավիճակը։ Դրա համար ամեն օր նոր խնդիր ունենք։ Դրա համար մեր ասած ջրամբարներից 13-ից 1-ն է ստացվել կառուցել։ Դրա համար դպրոցների պլանը հետ է անգնում շատ մեծ, անգամ դպրոցները։ Իդեպ դպրոցների ծրագիրը հաստատվել է մինչև իրեն, հատուկ ֆինանսավորումը, այս Հայաստանի դպրոցների ծրագիրը ֆինանսավորումը տրվել է մինչև հեղափոխությունը։ Ուղղակի հեղափոխությունից հետո է սկսվել շինարարությունը, որովհետեւ մեր հայրենակիցները դա իմանան։ Իհարկե, շատ լավ է դպրոցների շինարարությունը, բայց պլանից հետ ընկնելով եւ ահավոր թանկ գներով, քառակուսի մետրը 1400-1500 դոլարով դպրոցներ են կառուցվում։ Նույնը կարող է արվել 2 անգամ ավելի լավ պայմաններով, գներով եւ ավելի շատ։ Այս ծրագրերը պետք է արվի ու նորմալ վարչարություն երկրում արվի, հավասարակշիռ մարդ լինի երկրի առաջնորդը, քիչ խոսացող, շատ գործող։